ուզում է դա ոչ միայն անձի գտնվելու վայրը բարձրացնել, հետախուզում է ենթադրում է նաև հետախուզողի բարույթն իրականացնող մարմին ներկայացնելը։ Այսինքն միայն վայրը հայտնի լինելը դա չի նշանակում, որ չի կարող հետախուզում հայտարարել։ Հետախուզումը հենց գերադատավարական օրենսդրությամբ սահմանված սահմանումը, նախատեսված սահմանումը հետևյալն է, որ դա անձին հայտնաբերել է եւ բարույթ իրականացնող մարմին ներկայացնել է։ Խաչատյան տեղ եկեք։ Իսկ մեղադրանքի մասով ասում է ապօրինի։ Պարոն Խաչատյան, ես մի քանի առաջնորդ ասել եմ, որ հարցակերպությունը չի կարող լինել, հարցակերպությունը պետք է արդյունավետություն և այսինքն անձը կանչվում է հարցակերպության այն դեպքում, երբ նրանք ունեն վերելի հարցեր և ոչակի հանգամանքների շուրջ նա պետք է հարցեր։ Այն դիմացը հիմա ազատակի չէ կարող։ Այս հանգամանքները, որոնք հիմա են հայտնի դարձել, հայտնի չէին մեղադրանքի մասով, որ ասում է շինծու էին, հայտնի են նման բան, արդյոք կամ բավարար են ապացուցողի համակցությունը։ Պետքին ասած, մի քանի առիթներով ես նշել եմ, որ անձին որպես մեղադրան ընդունելու ինքը ապացուցների բավարար համակցությունը ուշադրի լինել, ոչ ասեկոսները, ոչ օպերատիվ տվյալները, ոչ ինչ-որ այլ տվյալներ, այլ իրադատավարական օրենսդրությամբ սահմանված հստակ ընթացակարգերով ձեռք բերված ապացույցների բավարար համակցությունն է ինք տալիս անձին ներգրավել որպես մեղադրյալ։ Եվ կարծում եմ այսքանից ավելի բան ես չեմ կարող։ Պարոն Խաչատյան, ավելի է հիմնավորում պաշտպանության նախարարության ներգրավվածությունը մարտի 1-ի դեպքերի։ Պաշտպանության նախարարության ներգրավվածությունը բանակի ներգրավվածությունը մարտի 1-ի դեպքերի առավել Պարոն Խաչատյան, շարժապետը դες հայտնի ինչու են արեկամում հրահանգով ավելի կոնկրետ արվել, որովհետև դες այս տեղյակության փոքր հանցագործության դեպք չէ, սա պետական մասշտաբով հանցագործում է եւ չէ կարծում, որ համ դուք ունեք կասկածներ, թե ուրիշ ծումով է դարձել։ Իհարկե կան կասկածներ, բայց ես դրան չեմ ասում, չեմ բացահայտում, որ կատարվում է ճիշտ արդյունքների դեպքում համապատասխան կտերակայում։ Պարոն Խաչատյան, 1000 խնդիրները գրանցված են եղել բանակի զենքերը։ Ես հիմա չեմ կարող ասել այդ բոլոր 1000-ը բանակի զենքերի երկրորդը ոչ, բայց մեր հապատակները խոսում են այն մասին, որ առնվազն 1000 պարկուճ փոխվել են, եղել հապատակությունը 1000 պարկուճներ փոխարինվել են ներքին զորքերի սպառազինության մեջ գտնվող հրազենքից կողմից այդ զենքերը այսինքն հայտնաբերվածական։ Այո, այդ զենքերը։ Փոխաչերի զորքերի մասին ես խոսում եմ։ Այո, այո։ Կապակցածը որ այդ պատմությունները իրականում եղել են բանակի դերակատարները, որոնք ենք ծվել են։ Իսկ որպես հաղթական միջոցով դրված կառավարման փոխելու բացառիկ հիազորությունը պատկանում է միշտ միշտ դեսկազերի նախաձեռնության հատուկ մտադրություն այս պահին դեռ չկա, քանի որ չեն որոշել հավաքիտակ բանակները, այս պատճառով նման միջնակարգություն նման հասարակություն ցուցաբերելու Եկեք
երկեք տարբերակ է, գույցուն ունի գրական գործը առհասարակ հարուստում է որևէ փաստի առաջ։ Երբ որ մենք ասում ենք, որ գրական գործը հարուցված ինչ-որ անձի նկատմամբ, ենթադրվում է, որ այդ անձին պետք է ունենա այդ գործով մեղադրյալի ճանկարծում։ Պարզապես այդ անձանց ներգրավման մասին որոշակի պաստական հետևանքներ դիտչական կոմիտեի գործունեության ժամանակ եւ այդ ուղով ես հիմա հստակ չեմ կարող, չէ, միանշանակ կասկածյալի կանոնադրական կարգավիճակում են, հարցաքննվել են ԲԿ-ի կարգավիճակով, այս պահին հստակ չեմ հիշում այդ գործը, այդ գործը կրկին հետևակվել է կանոնադրական կարգավիճակով, պատկերացրեք, որ մեր վարույթում այս պայմանությամբ 153 գրեթե բոլոր գործերը շատ բազմադրված, հա, իրենցից որոշակի բարդություն ներկայացնող գործերը, ես նույնիսկ այս մանրամասնություններով կարող եմ որոշ ավելի բարձր, ավելի բարձր։ Չեմ մեկնաբանում։ Ոչ մի բան չի բացառվում, բայց չեմ մեկնաբանում, առումներ չեմ տալու։ Հաշվեցնենք դիմի մեկ ուսաստանի դաշնության դուրական չուտ ոգ ունի անձնական կյանքի Եթե դա ճիշտ է, որ գաղտալսում է, ապորինի գաղտալսում է, անձնական բնույթի զրույցը և հրապարակային ներողության կոչերը Պարոն Խաչատրյան, ես այդ գործը մեր վարույթում չի քննվում, որքանով է ճիշտ, որ ես շուտ բարձրացնեմ այն մի գործի վերաբերյալ, որը ստերյակ չէ։ Ազգուն ասաց, որ դատավոր Հրաչի մասին չի խոսում, դուք գծեք ու ինչ Հրաչի մասին չի խոսում, դուք ինչու այդ մասին շուտ չի խոսում, ասում եք ժամանակ։ Որոշ հանգամանքներ կան, որ այսօր է մեզ համար անհասկանալի է, ԱԱՊՏ-ը ասաց, որ այդ խոսակցությունը իրականում մոնտաժված է, այդտեղ կան բարեկապակցություններ, որոնք այդ ձևով չեն ասվել, այս պահին այսքան ասեմ, հետագայում քննություն քննչական կոմիտե հավանաբար ավելի մանրամասն տեղեկատվություն կտա, ամեն դեպքում այդպիսի խոսակցություն, որը տևեր այդքան, որը դրվել էր համացանցում, չի եղել և դա ապացուցվել է, որքանով որ գիտեմ, հենց մեր վերցանումներով է ապացուցվել։ Ինչ դա ապացուցվել, որ Հրաչը դատավոր Հրաչը չէ։ Չէ, դրանք չէ, Հրաչ դատավոր, ես որքանով որ գիտեմ, դատավոր Հրաչ չկա, Հրաչը Հրաչ առաջին անգամ։ Անունն է, իրեն Վաչե Մարկարյան գիտեն, բայց Հրաչ են ասում։ Այսքան խոսքը ԿԾԿ քննիչ Հրաչի մասին։ Հավանաբար ԿԾԿ քննիչ Հրաչ Միշելյանի մասին։ Պարոն Խաչատրյան, ձեզ մոտ ձեր վարույթում Գործարար Սիլվա Ամբացյանի մասին հայտարարություն աշխատող մասով գործ կա, թե չէ։ Այո, դա։ Ոչ, կարգավիճակ չունի։ Պարոն Խաչատրյան, ինչ առանցքային նշանակություն ունի ես փաստերի կեցվոր մասնակցման բաց հայտնվածով, սա ստեղծել մարտի 1-ի ամբողջ շրջան կարող է բաց հայտնել փաստաբանական միանգամից, ես կարծում եմ։ Ես լավատես եմ, ոնց այդպես էլ լինելու։
Իսկ դու կապի մեջ եք իր հետ հոտերի ընթացքում են բազմաթիվ անդամների ներգրավիչ միջոցը վարկանացով ասել է իր վայրը, արդյոք հայտնել եք դրան։ Ով է կապի մեջ, ես թե քննի միջոցով։ Որքանով ինձ հայտնի է, Վագն Հարությունյանը զանգահարել է քննիչներին և հայտնել է, որ կարող է ասել իր գտնվելու վայրը, սակայն Հայաստան գալու մտադրության մասին, Երևան գալու մտադրության մասին չի բացել։ Հետախուզում են հայտարարել։ Հայաստանի դաշնությունը դուք դիմել եք։ Հետախուզումը հայտարարել մեր միջազգային մեջ է, հետախուզման իրականացումը արդեն ոչ թե։ Չմեկնաբանեմ, հա, ես արդեն ասուլիսի ժամանակ ասացի, որ այդ գաղտնալսումը իմ կարծիքով ուղված էր հենց մեր գործունեության դեմ, մեր բարույցների գործունեության դեմ, և դա ինչ-որ միջոց էր իրենց տեսանկյունից մեզ լրացնելու, որպեսի մենք չկարողանանք ոչ միայն լրացնելու, այլ նաև զսպելու, որպեսի մեր աշխատանքները նույն այդ դրամաբանության շարքում։ Պարոն Խաչատրյան, Մոսկվա մեկնելուց հետո Խաչատուրովին երբույթ է հրավիրել եք հարցակնության, հնչական գործողության կամ որևէ մասնակցել է Մոսկվա մեկնելուց հետո։ Պարոն Խաչատրյան, ամեն դեպքում այս բացահայտման մասով արդյոք Ռոբերտ Քոչյանի մերձակայող առարկաների երբ որ անձին մեղադրյալի մերսագրվող առարկների քանակը ավելանում է, որոշում է կայացվում առաջադրված մեղադրանքը լրացնելու փոփոխելու մասին, այս պահին նման որոշում կայացված չէ, հենց որոշենք, որ բավարար ապացույցներ կան վճարանի մեղադրանքը փոփոխելու լրացնելու, այդ մասին ավելի են հիմնավորդալու, արդեն իսկ առաջադրված մեղադրանքների մասով ծառանցում է, ճշտը չեք ուզում անուն էր դարդ հետ վասկացնելու ու են տանում։ Չէ, եկեք ազատոս տրանալ է, կա Ռոբերտ Քոչարյանը ասում էր, որ բանակը չի կրակել։ Ես համեն են դեպս այսպես որ բանակը ներգրավված չի եղել, հետո երբ որ պարզեցին, որ ներգրավվածը եղել, ինչու էին կարծիքներ, որ լավ, ներգրավվածը եղել, մնացել է զորանոցում, չի կրակել, հետո մենք հիմնավորեցին, որ բանակը կրակել է, և այս բացահայտումները արդեն խոսում է, որ բանակի պարկուչները, կրակված պարկուչները պաստորեն կեղծվել են, իրական դեպքի հանգամանքները ամբողջությամբ կեղծվել են, իրականում շատ այս բացահայտումը շատ նշանակալի բացահայտում եմ ես գնահատում, որովհետև փորձը արվել ամբողջությամբ կոչել իրական հանգամանքները և գործի որոշարանը կոտրել։ Սարյան Օհանյանի հետաքրքրական առաջադրվի։ Ես այդ հարցին քիչ առաջ պատասխանեցի, որ չեմ մեկնաբանելու ում, երբ, ինչ մեղադրանքի առաջադրվելու, որը հարցականելու։ Խաչատրյան, Նիկոլ Փաշինյանը նախորդին վերջերս ազգային ժողովում հայտարարեց, որ առաջիկայում պետք է հոգեբանորեն պատրաստվել, քանի որ ամուկոտ բացահայտումներ են լինելու հա մարտի 1-ի ամբողջ կատարված իրականությունը իմանալու մասով, սրան էլ վերաբերում, թե առաջիկայում նման կարող է բացահայտումներ չեմ, հավանաբար ենթադրում եմ, որ վարչապետը իրեն ենթակա օպերատիվ մարմիններից նաև տեղեկացել է այդ բացահայտումների մասին, գուցե նաև բայց հակացին առաջիկայում ինչ-որ նմանատիպ հետարարության հանդես կտա նոր բացահայտման այլ հետաքրքիր ինչ-որ նոր բան։ Նոր անուններ կլինեն։ Եթե նոր բացահայտումներ լինեն, իսկ այդպիսի բացահայտումներ հուսով ենք կլինեն, և այդ բացահայտումները մեր ծառայությունը գտնի, որ նպատակահարմար են բարձրաձայնել, այսինքն այդ նպատակահարմարության հարցը որոշում են գործի շահերից ելնելով, որ դրանք չեն գնացի գործին, հրապարակային կդարձնենք այդ ամենը, այն ծավալով նորություն կրկնում, որը չի գնացի գործին։ Պարոն Խաչատրյան, նախաքննության ավարտին ձեր կարծիքով ինչքան է մնացել, դեռևս շատ է տևելու, մոտ առավել ժամկետներ խաղալ, նախանշել։ Կրկին հարցակումները հորոշում չեք տեսնում Ռոբերտ
Հակոբյանին քիչ առաջ այս ձեր նշածը հակասություն ձեր պատճառով որպեսզի չի կրակել միտքը պարտելիս ունեք բավարարված Ռոբերտ Քոչյանը ցուցում չի տվել եւ առասարակացուցի շրջանակներում նա բաժանում է ցուցում տալու եթե ցանդան նրա իրավունքն է որը մեկը չի կարող նրա դրանի պարտադրել ցուցում տալ Տեղեկություն ունեք վճռաբեք դատարանը ըստ երկրի ոչ թե Բան Խաչատրյան 3-րդ հարաբերության ամենավոր շրջակայքից Ոնեք ասեք որ երկրից են հաստատուկը սպասում շարքը։ Չեմ։ Չեմ։